Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակի Թայվան հնարավորայցի ֆոնին մայրաքաղաքի օդակայանը 3 անգամ ռումբի ահազանգ է ստացել։ Այս մասին պաշտոնական հաղորդագրություն չկա, իրադարձությունները գրում են, որ պայթուցիկները միտումնավոր են տեղադրել, որպեսզի թույլ չտան ամերիկացի քաղաքական գործչին մտնել Թայվան։ Սպասվում է, որ Փելոսին կղզի է գնալու այսօր երեկոյան։ Մակում Չինաստանի դեսպանը հայտարարել է, որ իրենք ամեն ինչ անելու են պաշտպանելու իրենց տարածքային ամբողջականությունը։ Չինաստանը Թայվանը համարում է իր տարածքը, չնայած ճիղեկավար Կղզին. Վաշինգտոնը, չնայած պաշտոնական դիվանագիտական հարաբերությունների բացակայությանը, ամուր կապ է պահում Թայվանի հետ, աջակցում է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը զգուշացրել է Պեկինին, եթե իրադրությունը լարվի, ամբողջ պատասխանատվությունը կընկնի Չինաստանի իշխանությունների վրա։ Փելոսիի այցին ընթարաջ Թայվանի ռազմաօդային ուժերը ֆրանսիական արտադրության լրացուցիչ 8 կործանիչներ են տեղակայել կղզու հարավարևելքում գտնվող ռազմաբազայում։